Ferren Sarkisyan, Tsaroy Mhayastani Hanrapetutyan. Բարևան ջան, ուզում եմ իմանաս որին է դառնալու շնորհմալը։ Քեզ շատ սիրում, քեզ շատ կարոտում եմ։ Ուզում եմ իմանաս որ քեզ ունի տպա շարշուտով ծնողալը։ Ու ամենակարևորը իմացի, որ ես ծառայում եմ ամենալավ զորամասը։ Եղնիկներ զորամասում ես հպարտում դրանով մարդյան։ Ու գիտեմ, որ դու հպարտանում ես որին նման տղան ես։ Քեզ շատ սիրում ու կարոտում եմ։ Դու իսկապես շատ բարձ ժամանակ օրամասում ես ծառայել ու քանի որ ավարտում ես ծառայությունդ, ուզում եմ մի քիչ ամփոփես, հա, ինչ տվեց ու ինչ փոխեց քո մեջ այս ժամանակահատվածը։ Դե ամենամեծ բանը, որ փոխեց իմ կյանքում, ինձ սարքեց աստծո մարդ, ամեն ինչ փոխեց իմ կյանքում, թե իմ ճաշակը, թե իմ մտածելակերպը, ամեն ինչը։ Հետո ավելի հայրենասեր դառա, հասկացա ինչքան մեծ բան կարա տա բանակը տղամարդն էլի, որովհետեւ երբ որ մենք գալիս ենք բանակ, գալիս ենք որպես ուղակի տղա էլի, ու վերադառնում ենք ու որպես տղամարդ, տան տղամարդ։ Մի քանի օրից այդ ունես վերադառնում, ինչ ես պատրաստվում անել, առաջի պլանները։ Դե պետք է այդ ամը սովորեմ, առաջի պլանը սա դա էլի։ Ունես ընտրած մասնագիտություն։ Փրկար էր հաստան էլի շարունակելու ես պաշտպանական ոլորտի։ Իրոքի շատ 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 հպարտում, որ ծառանում ես զորամասին, որովհետև ամեն տեղ էլի, որ դեսում են զորամասի անունը եղնիկներ, մի տեսակ սարսուրը մեջով անցնում, ոնց եղնիկներում ես ծառայում, շատ հպարտում դրա համար ու գիտեմ, մամջան, դու էլ ես հպարտանում ինձ անով, ես քեզ շատ եմ սիրում ու շատ կարոտում։